Իրանք են մեղավորը, կամ մանեն ինչ մեղք ունի։ Բարձվում է ունի։ Դու պոլիսներին հրել ես, չես ենթարկվել, քաշքշվել եք։ Մանե ջան։ Գևոր պապար, ախր ես նման բան չեմ հիշում։ Ես կամ վաղ երբ ա եղել մի բան ասես ու ինչ-որ ուրիշներին։ Դե չի խանգարի, որ մի անգամ էլ զգուշացնեմ ապեր։ Չնայած անենց չի, որ վախենում եմ, լուբոյ վաղտ կարամ դեմները կանգնեմ ու երեստենին էլ ասեմ։ Շատ երկար պատմեցիր, լուրջ բան այրևում ասալը։ Ասում եմ, mən ընդ գործ տնենք այնար։ Ինչ գործ։ Ամսուս վար ջրებ։ Պարոն Ռազմիկ, ընդ ժողովրդի ձեռը փող կա, որ մի հատ ավտո առնեն։ Ես դրանց վառելու եմ։ Պոլիսների դեմ հեսա տեսեք ինչ մեծ դատ եմ բացելու։ Դե ձենդ կտրի տղա ջան։ Չգնայիք կռիվ չանեիք պոլիսների հետ, չքաշքշվեիք իրար։ Մի հատ սովորական թիքետով ամեն ինչ կվերջանար։ Քեզ ինչի տեղ ես դրել, չեմ հասկանում։ Ինչի դու սուրիգից բացի ուրիշ աղբեր ունես։ Հա։ Բայց դա ոչ մեկը չի իմացել, ոչ մայրս, ոչ եղբայրս, ոչ մեկը, միայն ես։ Իմ հայրը ուրիշ ընտանիք ա ունեցել։ Կին ա ունեցել, ում շատ սիրել ա, եւ այդ տղան, Վահրամ։ Լսե, ալա, ես հորիցդ ամեն ինչ կսպասեի, բայց այդ մեկը հերդ նորմալ մարդ էր, այ մարդ, ում մտքով կանցներորդ պես բան եղել, հետո։ Դե, հիշում ես, որ միշտ բոլորը զարմանում էինք, ասում էինք, պապան ինչ շուտ-շուտ ա գնում Մոսկվա։ Հա։ Նվերներ ա բերում, դու էլ ասում էր այ մարդ, ակադեմիկոս մարդին չանգնում խանութից խանութ ես համար անընդհատ նվեր ա բերում բոլորից, հա։ Պապաս գնում էր Մոսկվա, բայց տարին 1 կամ 2 անգամ ու լիքը նվերներ էր առնում, որ հետո տարվա ընթացքում բաժանի։ Բայց իրականում ինքը, որ ասում էր գնում է Մոսկվա այդքան հաճախ, ինքը Մոսկվա չէր գնում։ Ինքը այստեղ Հայաստանում ընտանիք ուներ, գնում էր իր ընտանիքի հետ։ Ու գիտես ցավալին ինչ էր, որ պապաս այդ կնոջը ավելի շատ էր սիրում, քան մորս։ Լսե։ Ու ես դա գիտեի։ Լավ։ Որ մամատ չի դեր այդ մասին, դրամաբանական է, էլի։ Բայց աղբերը դե չի դեր։ Սուրիկը։ Հա։ Նա կհանդուրժեր մի ինչ-որ ուրիշ եղբայր, որ կարող է հանգարց պապայի փողերը տանի։ Ճիշտ է, իմ եղբայրն է եղել, շատ սիրել եմ, բայց եղբայրս փողի մեռած էր, այդ փողն էլ իրեն կործանեց։ Դե հիմա սա է, Արամ ջան, ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա, բայց այդ տղամարդը իմ եղբայրն էր ու ես այդ օրը իր հետ առաջին անգամ էի հանդիպել ու չգիտեմ։ Դա է տեսել ու դու չես էլ պարզել, դու նույնիսկ չես էլ փորձել պարզել։ Ինչ եղել է։ Ամբողջ ճանապարհ չխոսացիր, գոնե հիմա կխոսաս։ Մտածում եմ ապա։ Նա Ստիվը ճիշտ էր ասում, թե ուղղակի մեզ էր փորձում կռվածնել։ Ուզում էր կռվածնել։ Ճիշտ էր ասում ապա։ Ստիվը վաբշե սուտ չի խոսում։ Բայց հիմա ինչ ես ուզում ասես, ով։ Արսեն, ես այդքան փող եմ կորցրել։ Խիչ էր մի հատ բան ասում։ Չէի կարա անգել, եթե բերան բացություն անայի, կարող վարտվեր ճանաչես ամեն ինչ։ Ախպեր բանկերությունը որ օրվա համար է։ Գոնե մի բերան բան ասեր, իմանայի, հասկանայի։
Okay, հանգեր դու բեթ անում էիր, աղբերը տանում էր, մորքուրի տղեն անում էր։ Մի անգամից 3 հոգի հրաժարվեին, կջոգեին օրընկերս ես։ Ինչ որ է ապր։ Մենակ քո մասն ես մտածում։ Լավ, աստենանք ինչ ենք անելու։ Sorry, ընկեր, քո կարածը ոնց ուզում անի հետ կբերես, շանս չունեի։ Լավ, ասում եմ մոռացի։ Դու ասա, Ստիվի ասածների վրով ինչ ես մտածում։ Վախացնում է ապեր, ով ասես չեն հավատա։ Մարդիկ հեռախոսներով է կարան նայեն ռեյսինգը։ Չգիտեմ ապա, Ստիվը կորած մեկը չի, օթի մեջ չի կարա խոսա։ Անողելներ կաներ ապեր, ինչ էր կանչև վախացնում։ 1000 տարի իրան պետք է մենք մեր փողերի մասին մտածի։ Ինքը անգելա խառնվել է, ինքը իր մասին է մտածում։ Էդ էլ կա։ Okay, ապեր, հեսա զանգեմ Աշոտին դենամ ինչ ենք անում հələ։ Արդեն զանգել եմ միջև գնալը, չի վեկալում։ Չի վեկալում ապեր։ Աշոտը ասես, չէ ապե։ Իր այդ գործ չունենք։ Սա հարցերով դիմենք Ալեքսին։ Okay, ապեր, կզանգեմ կգա։ Չէ, էլ պետք չի մարդ հավքենք։ Այս երեքս հերիք ենք, տենանք սրա տակից ոնց ենք դուրս գալու։ Համել կարանք Կատյային մի երկու փայ տանք Աշոտի միջոցով։ Հլնող բան չէ էդի ապեր, Կատյան Ստիվի հետ է։ Բայց պատկերացնեմ կպաբայիդ համար չկա, դժվար է եղել, լուրջ մարդ էր։ Գիտես, մտածում եմ, եթե մայրս ուրիշ կին լիներ, երևի այլ կերպ կդասավորվեր, բայց մայրս որ իմանար մյուս կնոջ մասին, դա գիտես, ինչ սկանդալ էր լինելու, ինչ կռիվ, ինչ ղալմաղալ մեր տանը դա։ Լալա ջան, ես մորդ չիտեմ, ցավդ տանեմ։ Մերդ գիտեր թե ինքը առաջի լեդի է, իրան հետ ինչ ծևի կպայեր։ Լավն էր։ Գիտես ինչով էր լավը։ Ինքը ընդհանրապես կրթություն չուներ, բայց բոլորին ոնց էր ներկայանում։ Հա, ես չիտեմ։ Фиалка Артёмовна, я жена академика։ Բայց լավն է։ Այ մարտենձել։ Սես դու բարի լենագանց ես, քեղած ես։ Բայց ճիշտ էր ասում։ Ինչ։ Բա բռի չէր, բան չէր։ Աղջի ջան, ես օրը 4 գիրք կկարտայի։ Չգիտեմ։ Գիտես, երբ ես մի անգամ տեսա պապայիս ու այդ կնոջը Գոհարին, ինձ թվաց ոնց որ կինոյում լինե։ Տենց էր միայն ֆիլմերում ա լինում։ Լես այդ գոհարը կա։ Չէ։ Պապայիս մահից հետո 3 ամիս չապրեց, քնեց ու չարթնացավ։ Ափսոս կինո կպատմես դու 100%-ով կինո է։ Ես այդ օրը հիշում եմ, այդ որ հարևանը բարեկամը ձեր տեսել էր Վահրամին հետ գրկախառնված։ Այդ իրա մամայի մահվան օրն էր, լացում էր, ես էլ հանգստացնում էի։ Հալա ջան, ախր այդ բարեկամ է, ինչ է։ Ախ ես պատմությունը ինքը հուրդից իմանար, ինչ Ախր իմանար։ Արամ, բադու գոնե մի անգամ։ Բա իբր սիրում էիր, իբր խելագարվում էիր, բա ոնց սիրտը չճաքեց։ Չեկար չասացիր ալ այդ ինչա։ Այդ պատմությունը չիմացար ինչի մի անգամ հետս չխոսեցի։ Լսե, ջայել է մեղե, չերս է մերդ բրի լենագանցի է մեղե, չեմ հասկցե։ Դո լավ, ես էի ապուշը, ես էի բրին, ես էի վայ, դու կա ինչ բացադրեիր, խիրջդ մերն դու էլ խո պրոֆեսորի աղջիկ էիր կրտված։ Ակադեմ։ Ես էլ երևի ամբիցիաներով ու գոռոս։ Մի տեսնես որ երկուսը մեղավոր եք։ Ու մեղադրում ենք մեր ծնողներին։ Հա, մենք մեր Մամայի ծնողների բալան զոն ենք, հա։ Դու քո մամայի փեշից, ես Գիտես, իմ մամայի փեշից։ Ավելի ճիշտ ոչ թե մեր ծնողների զոն ենք, մենք մեր տարի զոն ենք, եղել։ Չգիտեմ, լավ, Արամ ջան անցավ, Լավ, գնաց անցավ, երեխեքս, գնաց, այն օրերը, որ երեխեքս քաշեցին, դու գիտես ես քեզ ասեմ, երբ դու այդքան փող թողեցիր ու գնացիր, այդ ժամանակ արդեն սկսեցի գլխիս տալ, բայց էլի մի բան խանգարում էր, էլի որ քեզ հետ սենց խոսեմ, չգիտեմ, այնքան սխալներ եմ արել, որ Գիտես քեզ ինչն է խանգարել։ բայց մամատ էլ ա
Մեղավոր։ Դե մի արի մեղավոր ես լավ, չգիտեմ, չհիշեմ էլ արդեն։ Անցած գնացած բաներ են ու մի հատ կյանք անցավ գնաց։ ալը չկա։ Վահրամն էլ Ֆրանսիայում է, գիտես։ Հաստատ։ Հա, այնքան ուրախ եմ, որ քեզ պատմեցի։ Հիմա գոնե իրար հետ ունենանք։ Ես ոնց որ սրտից ես մի հատ քար ընկավ, անընդհատ լուր, անընդհատ մտածում եմ իրավունք չունեմ, իմ գաղտնիքը չի, բայց կյանքս դրեցի, որ ինչ այդ գաղտնիքը պահեմ։ Ինչի։ Ինչի մար։ Ալը չկա։ Հա։ Լսե։ Ասա։ Ադամ Անդիս կանյակը մոնում չբերեք խանենք։ Առաջ էլ հենց ուզում էինք բարի շեինք, ասում էիր ալլա։ Մի հատ կանյակ չխմենք։ Բեր։ Բեր։ Աստված հրեշտակների հետ կար չէի բեր բաց է կանյակ։ Այդքան բան ասե, ապեր ոչ չի կարող անի, հենց ռեյսինգ ենք անելու, բերան բացը մնալու։ Ինչ եք խերջ մնաց է, արեք, ով կա այս լիստի վրան զախվեք, վստակ կգա։ Ում անունից ենք խոսալու։ Անուն չկա, ասեք ռեյսինգ այդքան բան։ Կարանք անենք ընկեր, բայց էսի ենենց գործ ենք բռնե, որպես ամ ռիսկի գործ է։ Ապա դե ամեն գործի մեջ էլ ռիսկ կա։ Լավ, դուք զանգ խփեք, ու հետ կգամ։ Պրոգրամը ճարեք։ Հա, էտիկա։ Ով է, կարող ես գիտեմ։ Ինչ իմանան, գիտես թե չի, անունը Ջակա։ Չաղ Ջակ։ Հա, ինքնավոր կա։ Հա, լավ գործ անի։ Այ ես գնացի։ Ալո։ Հա, Ստիվ, Ալեքսն է։ Բարև, իմացար մի բան։ Չաղ Ջակն է պրոգրամ անելու կոմպյուտերա։ Դրանք խելք չունեն։ Շատ լավ է։ Բայ մա ինչ ես անելու։ Գալիս եմ քո մոտ, դու ինձ բարևելու ես, չէ՞։ Արի։ Առանց բարևի ոչ մեկը ոչի բան չեք անում։ Հենց հիմա զանգի Աշոտին, ասա թե ով է պրոգրամ անում։ Okay. Հա Ալեքս, Իմացամ ով է պրոգրամ անում։ շատ լավ է, ով է բա։ Դու այն լավ գիտես։ Չաղ Ջակն է։ Լավ է, լուրջ ես ասում։ Yeah, Դրանց ասա, որ իրանք հիմար են, խելք չունեն։ չեմ կարող, արդեն իրանք վախեցած են։ Դրանց ասա, թո ջակին գարաժում պահեն միջև էդ։ Չեմ ուզում ոչ մեկի ան տեսնի։ Ինչի։ Քո գործը չի, դու իրանց այդքան բան ասա։ Լավ։ Սրանք հեչ գործ անել չգիտեն արա։ Մանե ջան, քեզ մի բան եմ ուզում հարցնել, բայց խնդրում եմ ինձնից որևէ բան մի թաքցրու, լավ։ Տիկին Լուսինա, ինձ կարող եք ամեն ինչ էլ հարցնել, ինչի պետք է թաքցնեմ։ Դե դու կարծես Արտակի հետ բավականին մտերիմ եք, չէ՞։ Դե չի ասի այդքան մտերիմ, մի քիչ կա, բայց նենց չի, որ պաշտոնական ենք իրար հետ։ Հա դե ուզում եմ ասել, վստահ եմ, որ շատ հարցերով կիսվում եք իրար հետ, չէ՞։ Դե որոշ հարցերում Տիկին Լուսինե, ոչ անձնական իհարկե։ Օրինակ ասենք ապագայի պլանների մասին է խոսում կամ անցյալից ինչ որ պատմություններ է պատմում։ Այ ապագայի պլանների հետ կապված որևէ աղջկա մասին ինչ որ բան խոսելու հետդ։ Չէ, Տիկին Լուսինե, ոչ աղջկա մասին է խոսել, ոչ էլ ամուսնությունից։ Ես գիտեմ, դե դու էլ նկատած կլինես, որ Արտակը բավականին տարված էր քեզնով, բայց հիմա անցել է։ Չէ, չեմ զգացել, Տիկին Լուսինե։ Հա դե լավ է որ գախնապահ ես,
Ուղղակի այս հարցը շատ կարևոր է Արտակի ապագայի հետ կապված, ինքն էլ շատ հավատացող է ու իրան շատ հեշտ է խաբելը։ Դրա համար ես չեմ ուզում ինչ-որ մեկը առիթից օգտվի, հետո պրոբլեմ դառնա մեր գլխին։ Լավ, մի խոսքով Հասմիկ անունը քեզ որևէ բան ասում է։ Չէ։ Չէ։ Այդ Հասմիկը Երևանից է ու Արտակից նման ինչ-որ խնդիր ունի ինքն էլ։ Կարծես ուզում էր գալ այստեղ բուժվելու, լավա մեր տղան ասեց, որ ինքի վիճակի չի բերելու, բայց գիտես կարող է շատ աներես ու համառ մեկը լինի, ինքը ինչ-որ ճանապարհով կարողանա ինքնուրույն գալ, հասկանում ես։ Տիկին Լուսինե, իսկապես ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Գիտես, ես այն մամաներից չեմ, որ տղայիս փոխարեն որոշումներ կայացնեմ, բայց մանավանդ անձնականի վերաբերյալ։ Բայց չեմ էլ ուզում, որ ինքը սխալ որոշումների պատճառով խնդիրներ ունենա, շատ խղճով է Արտակը, հասկանում ես։ Հա, անկեղծ ասած այդ նկատել եմ։ Մի անգամ ես ու Արտակը որ դուրս էինք գնացել, հոմլես կնոջը $200 տվեց, որ գնա համ իր համար շոր առնի, համ էլ ուտելիք։ Կանի, մամայի տղեն է։ Դրա համար, եթե ինչ-որ մեկը ասի, որ բուժման համար ուզում է գա Ամերիկա, Արտակը ամեն ինչ կանի, որ օգտակար լինի, հասկանում ես։ Տիկին Լուսինե, չգիտեմ ինչ ասեմ։ Հետո Արտակին ես չեմ կարող արգելել, որ ինչ-որ մի բան անի։ Վերջի վերջո ես իր աշխատողն եմ, ինչ իրավունք ունեմ։ Արգելել չես կարող իհարկե, նույնիսկ ես չեմ կարող իմ տղային արգելել։ Բայց խնդրում եմ, ինչ որ կերպ իմացի այդ աղջիկը Հասմիկը, ով է, ինչացու է։ Հա տիկին Լուսինե, իմանամ, բայց ո՞նց։ Գիտես ո՞նց։ Մտքիս մի բան կա։ Նա ես գործի տեղից կզանգեմ Skype-ով։ Իբր առևտրի հետ կապված քեզ ինչ որ բան եմ ուզում ցույց տալ, որ խոսես, հետո անջատես, կոնտակտների մեջ նայի Հասմիկ ու Արտակին սկսի հարցեր տալ, գիտես ինքը քեզ շատ լավ է վերաբերվում, չեմ կարծում քեզ մերժի։ Որոշ բաներ կպատմի անպայման։ Հա? Չգիտեմ, տիկին Լուսինե։ Ախր այնքան դժվար բան եք ասում։ Ես չեմ կարող այդպես բան անել։ Առանձնապես ինչ-որ մեկի անձնականի մեջ խառնվել։ Իսկ հետո եթե ինչ-որ մեկը ինձ վստահում է ինչ-որ մի բանում, ես չեմ կարող իր անձնական մի բանից պատմել ուրիշին։ Արտի ջան, իմ մոտ երբեմն այնպես տպավորություն է, որ ես ոնց որ մարդկանց չեմ հասկանում։ Չգիտեմ։ Չեմ կարողանում մարդկանց հետ լեզու գտնել։ Ինչն է պատճառը, չգիտեմ։ Կյանքը դաժան է, Հայկ։ Մարդուն անցկացնում է ծանր փորձություններով, որպեսզի մարդը դասեր քաղի, որ նույն սխալները հետո չանի։ Քո կյանքում ամենա կրիտիկական մոմենտը որն է եղել։ Հիշում եմ, Հայկ, 17 տարեկան էի, սիրահարվեցի։ Տղամարդը, որին սիրեցի, 10 տարով մեծ էր ինձանից, շատ գեղեցիկ տղամարդ էր, գիտեր կանանց լեզուն, ինչպես խոսի, ինչպես վարվի, մի խոսքով, իսկական ջենտլմեն էր։ Երևի քո առաջի սերն է եղել, հա։ Դա մի մաքուր ու անաղարտ սեր էր, Հայկ։ Մի ժպիտով ես երջանկանում էի։ Ինձ միշտ ծաղիկներ էր բերում։ Ու այդ ծաղիկները ես թաքցնում էի իմ պայուսակի մեջ, երբ գնում էի տուն, որ ոչ ոք չտեսնի։ Մտնում էի իմ սենյակը։ Ու գիտես, Հայկ, ես իմ քունն էի կորցրել։ Հավատա, գիշերը քանի անգամ արթնանում էի, որպեսզի հոտ քաշեմ այդ ծաղիկներից։ Ես փաղաքշում էի ծաղիկի թերթիկները։ Ես գրկում էի ամուր սեղմում կրծքիս։ Հավատա, ես երջանկանում էի այդ ծաղիկներով։ Փաստորեն պատանեկությունից շատ ռոմանտիկ աղջիկ ես եղել, հա։
Չեմ կարծում ռոմանտիկ լինելը թերություն է, Հայկ։ Նույնիսկ դա առավելություն է։ Եվ ոչ բոլորին է տրված լինել ռոմանտիկ։ Գիտես, մարդ պիտի երազանք ունենա, Հայկ, թե չէ հոգուտ խորքում անապատը կտիրի։ Շատ անգամ ես քեզ չեմ հասկանում։ Չեմ ընկալում բառերդ։ Միգուցե ես արդեն ծերացել եմ։ Չէ։ Պարզապես դու փակել ես քո բոլոր դռները։ Վարդեի ջան, կներես, քեզ ընդհատեցի։ Հետո սկսեցին գաղտնի հանդիպել։ Ծնողներիս ոչինչ չի ասում դեռ։ Ինքան ազնիվ մաքուր տղա էր, Հայկ։ Երբեք չօգտվեց առիթից։ Նույնիսկ ձեռքս չէր բռնում, Հայկ։ Բայց ես ինչ սրտի թրթիրով ու դողով էի սպասում, որպեսզի գոնե ձեռքս բռնի։ Թողեց գնաց։ Մի օր եկավ շատ տխուր էր, Հայկ։ Ես էլ չհամարձակվեցի հարցեր տամ, ճիշտն ասած, բայց ինչ-որ ներքին անհանգստություն ունեի։ Հետո ինքը խոսակցությունը բացեց, ասաց, որ ամուսնացած է եղել ու բաժանված։ Հետո գնում է, որ միանա իր կնոջը։ Ներողություն խնդրեց, որ խաբել է ինձ ու գնաց։ Ու գնաց։ Լավ բան չի արել։ Հեչ լավ բան չի արել։ Ճիշտ չէր ասել, Հայկ։ Հետո 4-5 տարի հետո իմացա, որ ընկերոջը պաշտպանելու համար մանրական վնաս է հասրել դիմացինին եւ իրեն դատել են 5 տարով։ Մանեջան, հասկանում եմ քեզ, ու քո ազնվությունը շատ գնահատում եմ, հավատա։ Ուղղակի դու էլ ինձ հասկացի, ես աշխարհի երեսին ունեմ-չունեմ մի հատ արտակ ունեմ։ Եթե հանկարծ երեխես սխալ քայլեր անի, սխալ որոշումներ կայացնի, հետո շատ ուշ կլինի, նախապես եմ ուզում իմանալ։ Ինքը ինչ ա մտածում, ինչ քայլեր ա ուզում ձեռնարկի։ Հասկանում ես, ուզում եմ ճիշտ մեկին ընտրի, որ երջանիկ լինի, հետո ուշ չլինի։ Հիմա որ դու կարողանաս իմանալ ես հասմիկովա։ Անե ջան, ես պարտքի տակ չեմ մնա, ես քեզ էքստրա կվճարեմ։ Տիկին Լուսինե, ավելի։ Դուք ինձ արդեն վճարում եք։ Էքստրա էլ պետք չի վճարել։ Ուղղակի ես նման բան կյանքում չեմ արել, ինձ էլ հասկացեք, դժվար է իմ համար։ Լավ, Մանե ջան։ Ես քեզ ասեմ ինչից եմ ես շատ վախենում։ Ես մի տարի վառվել եմ։ Ուղիղ մի տարի։ Մի հատ փչացածի պատճառով, որ Հայաստանից պատրաստված, պլանավորված եկել էր արդեն։ Մինչև արտակի վնասվել է, թե դրանից հետո։ Չհասկացա էլ, այս մեր խելոքին որտեղից գտավ, ոնց գտավ։ Բայց այն գիտեմ, որ շատ կարճ ժամանակում կարողացավ արտակի խելքը ուտել, ու մի օր տղես մեր տուն ա մտնում, ձեռքը բռնած, թե սա արդեն մեր տանն ա ապրելու, պատկերացնում ես, ու ես պիտի ամուսնանամ իր հետ։ Լավ, բա այդ աղջկան չէիք ճանաչում մինչև գալը։ Չէ, որտեղից էի ճանաչում։ Ասացի, տղա ջան, մի հատ սպասի։ Մի հատ հասկանանք ով ա, որտեղից ա։ Պատկերացնում ես, մի անգամից դա էլ սենց կատվի նման ճկուն են, որ ոնց գցում ես ոտքերի վրա է կանգնում, թե մամաս ծննդաբերության ժամանակ մահացել ա, սենց ինձ ասում ա, կարելի ա ձեզ մամա ասեմ, պատկերացնում ես։ Ատենց մի անգամից։ Հա, ես տղես էլ աչքերը լցրել ա, մի հուզվել ա, հավատում ա, պատկերացնում ես այդ դերասանին։ Ասեցի աղջիկ ջան, դու կքնես հյուրերի սենյակում։ Համեստ, սենց ոտերը ամպոտ, երկնքից իջած, հա մամա ջան։ Ու պատկերացնում ես 5 օրում պարզեցի դրա ով լինելը։ Սուտ էր խոսում։ Իհարկե սուտ էր խոսում։ Մի հատ լավ մամա ուներ, թմբլիկ, մի հատ էլ լավ պապա ուներ,
ու տենց ինքը ուղղակի նպատակադրված եկել էր, հասկանում ես։ Anyway, կախել էր արտակիս վզից։ Դռնից հանում էի, պատուանից էր մտնում, պատուանից հանում էի, կրշից էր մտնում։ Աներես, չես պատկերացնի։ Չենք կարողանում դրանից ազատվել։ Լավ, բա փոլիս չեք զանգել։ Դե ինչ փոլիս, վախենում էին հարուստ ենք, այսքան բիզնես կա, բան կա, վախենում էին ինչ-որ ձևով գլխներից սարքի, տենց հեշտ հոչի։ Մի խոսքով, բայց այնքան ինքը արդեն համը հանեց, որ արտակն էլ էր հոգնել այդ ամեն ինչից։ Լավ, գոնե գնաց հետո։ Գնաց, բա ոնց։ Մինչև մի հատ 10,000 չփոկեց, հələ սամալյոտի տոմսն էլ ես եմ առել։ Գնաց։ Հիմա հասկանում եմ ձեզ, տիկին Լուսինե։ Բա։ Լավ։ Ոչ մի բան խոսք չեմ տալիս։ Բայց կփորձեմ առավելագույնը, լավ։ Ապրես։ Շատ ապրես, Մանե ջան, իսկապես շատ գնահատում եմ։ Իմ համար շատ կարևոր է, հասկացի։ Հասկանում եմ։ Սուրճ կխմեք դնեմ։ Սիրով։ Դե գիտես ինչ կա Վարդուհի։ Ինձ թվում է քեզ Սերլուսն այնպես ալ է, որ դու իրանից հիասթափվես։ Ես էլ եմ այդպես կարծում, Հայկ։ Եթե զգացմունք չունենար իմ հանդեպ, նման պատմություն չէր հորինի։ Նա մտածել է իմ մասին, պարզապես չի ուզել, որ իմ կյանքը խորտակի։ Որտեվ գիտեր, ես խենթի պես սիրում էի իրեն, որ պատրաստ է իր հետևից վազել միջև աշխարհի ծայրը։ Իսկ ինչքան տևեց այդ ընթացքը, որ դուք համակերպվեցիք նրան։ Դե 7 տարի հետո խանութում պատահական հանդիպեցի իրեն։ Ես արդեն ամուսնացած էի, Հայկ, եւ առաջնեկս էլ գրկիս էր։ Հանդիպեցինք, նայեցինք իրար, բայց չխոսեցինք։ Նույն տղամարդն էր մնացել, Հայկ, ոչինչ չէր փոխվել։ Կարծես 7 տարին կողքով էր անցել։ Ես չեմ տեսել այդ տղամարդուն, բայց ինձ թվում է, որ տեսնեի կհարգեի նրան։ Հավատացած եղիր, այո, նա արժանապատիվ տղամարդ էր։ Հիմա դու արդեն գիտես, Հայկ ջան, իմ կյանքի ամենածանր պահավորն էր։ Վարդուհի, ինձ թվում է ճիշտ կլինի, որ մենք միասին ապրենք։ Հայկ ջան, ինչի մի անգամից այտենց որոշեցիր որոշում կայացնել։ Այդ նախորոք էիր որոշել։ Ոչ։ Հենց հիմա։ Չէ, Հայկ, չեմ կարծում շտապելու կարիք կա։ Մի քիչ սպասել է պետք։ Գիտես, հետո իմ երեխաները քեզ չեն տեսել, չեն ծանոթացել քեզ հետ։ Եվ հետո քո երեխաներն էլ ինձ դեռ լիարժեք չեն ընդունել։ Ես կարծեմ իմ երեխաները քեզ կընդունեն։ Չէ, Հայկ, նրանք պարզապես ուզում են քեզ երջանիկ տեսնեն, ուրախ տեսնեն, բայց ինձ դեռ լիարժեք չեն ընդունել նրանք։ Եթե իմ երեխաները քեզ չընդունեին, ես համոզված եմ նրանք իմ ծնունդին քեզ չէին բերի։ Միայն ուզում եմ իմանամ ինչ ես այտենց մտածում, Վարդուհի։ Դե ես միշտ զգում եմ, Հայկ ջան, որ նրանք ինձանից միշտ հեռու են պահում իրենց։ Ես պետք է առիթ ստեղծեմ, որ դու հաճախակի գաս մեր տուն ու ավելի լավ ծանոթանաս իմ երեխաների հետ։ Դե Արամը գոնե քիչ թե շատ ինձ ճանաչում է, Հայկ ջան։ Բայց քո կնոջ մայրը ինձ բացարձակապես չի տեսել ու չի էլ ճանաչում։ Կարող եմ ինձ մի տեսակ նորմալ չընդունի նա, հասկանում ես, ու դու այդ ժամանակ կընկնես անհարմար իրավիճակում։ Հավատա Վարդուհի, շատ լավ կին է ինքը։ Որ շփվես կհամոզվես։ Ամեն դեպքում, Հայկ ջան, ճիշտ կլինի, որ դու իրան նախապատրաստես։ Լավ։ Ես կխոսեմ իր հետ։ Եթե որոշեցի 3 սենյականոց վարձեմ, Մանես կմնա մի սենյակում, Գրիգորս մյուս սենյակում։ Դե
Վայ Հայկ ջան, այդ էլ ասում ես երազել չգիտես։ Լավ էլ երազում ես Հայկ ջան։ Չէ, ես Հետո պիտի ասեմ Հայկ ջան, որ շատ էլ լավ ռոմանտիկ ես, այն էլ գաղտնի ռոմանտիկ ես։ չէ, ես ուղղակի քաշվում եմ։ Բայց ինչի են տղամարդիկ այսքան ամաչկոտ։ Խոսարա, ինչ ասնեմ։ Խոսալու բան չկա։ Ուզում հասկանամ ինչ ես սուսուփուս նստել։ Ինչ ես մտածում։ Մտածում որ պարքիմը պետքա մեզ տովանենք ու քո միջոցով, ինքը ինձ պետքա չտենա։ Հա, բայց այդ մեր ինչին է պետք։ Թող աշխատելի մեր համար, բայց այնպես որ գլխի չընկնի։ Չէ, դժվար է։ Պարքևը քնած մեկը չի, հաստատ գլխի կընկնի, կհասկանա որ մի բան են չի։ Դե այնպես պետք է անենք որ կախվածություն առաջանա։ Պետքա մի հատ ֆինանսական կամպանիից ցածր տոկոսով փող վերցնի։ Ուղղակի դու պետքա կազմակերպես, հենց հիմա էլ զանգի։ Զանգեմ ինչ անեմ։ Զանգի ասա որ դու անկախ միջնորդ ես, ու աշխատում ես մի հատ ֆինանսական կամպանիում, որը ցածր տոկոսներով գումար է տալի։ Հա, բայց ինչի ցածր։ Այնպես չի որ պարքևը փողի կարիք ունի։ Դա պարքևը որ դու ուզենա բարձր տոկոսով փող կպեկալի։ Հենց գաղափարը ցածրն է, որ պետք պարքևին էդի գրավի։ Իսկ եթե չուզի, դա պարքևը ագահ է կուզի։ Լավ։ Իսկ մի րոպե ժամանակ տուր, ես կենտրոնանամ զանգեմ։ Ունես 5 րոպե ջո։ Նրանից հետո զանգում ես, հենց ասում եմ։ Լավ, բայց ես ամեն դեպքում ուզում եմ հասկանամ, մենք ոնց ենք իրան ստիպելու։ Կզրկենք փողից, որ անփող մնաց ստիպված կուզի։ Այ միջալյուց, անես կխոսես որ դու շագրգռված ես, ուղղակի կլենտ ես հավաքում։ Հասկացա, կանեմ։ Իսկ եթե հանգարց չուզի, ցավոք դիլերի հաշվին $12 կմնա։ Ոնց։ Քաշելու ենք։ Մենք այդպես կեղտոտ բաներ չենք անում։ Ուղղակի շատ կուլտուրական այդ գումարը տեղափոխում ենք offshore գոտի։ Հետո հետ ենք դնում, իապ հայ փողն էլ տալիս ենք իրան։ Բա որ հանգարց չուզի։ Մեծ իրա պրոբլեմն է։ Դու մի բան հասկացար ինչի մասն եմ խոսում։ Հա, հասկացա։ Շատ պարզ ու խելացի։ Այս գաղտնիքը դրա մեջ է, որ մարդիկ հաճախ ձգտում են դժվար ճանապարհով փող աշխատեն, ու չեն տնում այս քթի տակի հեշտ ճանապարհը։ Խելացի է մտածած։ Բայց հետաքրքիր է, այն մտքով չեր անցնի օրինակ։ Դրա համար դու Ջոն ես, ես Աբել եմ։ Կոֆես քո։ Հա, Սոված չես հաց դնեմ։ չէ, լավ գուշտ կերացը։ Այդ ինչ ես կերել, որ իմ հաց սպասից հրաժարվում ես։ Որ ասեմ կզարմանաս, հենց սպասել կերել եմ։ Ամոթ չունի հարցնելը որտեղ։ Ծանոթներիցս մեկը, մեկ հատուկ ինձ համար ճաշեր է սարքում, գնում եմ, ուտում եմ։ Հետո այդ կնիկը, որ քեզ համար տենց հատուկ ճաշերա պատրաստում, դու էլ ուտում ես։ Մի անգամ տանը գործ է յարե, փողը չէի վերցրել։ Հիմա այդ ձևով էլ ինքը ինձ ոնց որ վարձահատույց լինի, հյուրասիրում։ Բայց ինքը գիտի, որ վարդել չկա։ Իհարկե գիտի, որ ես գաղտնիք չեմ պայելու, գիտի։ Հայկ, ես այդ տեսակ կնիկներին լավ եմ ճանաչում, ես չեմ սիրեմ դրանց։ Դա ուզում է սպաս տոլմա էփելով, քեզ իրա կողքի պահի։ Բա ուր է իրա մարդը, թողել ա գնացել։ Չէ, մարդը սոխվել է Ղարաբաղյան պատերազմի ժամանակ։ Թեկուս։ Հիմա ինչ ես ասում, մայրիկ ջան, ես իրավունք չունեմ մեկի տունը գնամ հաց ուտեմ։ Թե ամոթ բան է։ Չէ, ամոթ չի։ Այդ կնիկն ուզում է հատուկ կերակուրներ էփելով ծամոնի նման կպնի քեզ, որ էլ հետո փոք չգա։
Բա ես հետոյի համար եմ մտածում։ Քո անունի համար եմ մտածում, որ հանկարծ քեզ չխափեն։ Հանգիստ եղի, մայրիկ ջան։ Ես մարդ եմ, չէ։ Մեկ նեղվում եմ։ Ինչա, մտածում ես պետք է իմ անունի հետ խաղամ կամ երեխեքին վնասնամ դրանով, չէ։ Ես լուրջ մարդ եմ։ Չէ, Հայկ, եթե ինչ որ լուրջ բան կա ձեր մեջ, ասա։ Ես գիտեմ, որ վարդի հիշատակը այնքան թանկ է քեզ համար, որ դու ուրիշ կնգա չես նայի։ Ասեմ, որ լուրջ ոչ մի բան դեռ չկա։ Իսկ եթե լինի, ասենք, ամոթ բան, հա։ Գիտես ինչ կա, Հայկ։ Հիմի եթե մտքից դնեմ, իմ կողքին էլ կարա մեկը լնի։ Դավախուր ժակուն ես, հա։ Այո, բայց հետո ինչ պատասխան կտամ, ինչ կխոսեն ժողովուրդը, բայց իմ երեխի անունի պատվի հետ կխաղամ, իսկ դու 3 երեխա ունես։ Ես գիտեմ, որ ես 3 հատ երեխա ունեմ, բայց այդ երեխեքը վաղը մյուս օրը կամուստանա կգնան։ Ինչի մասին է խոսքը, ես կյանքը շարունակում եմ։ Երկրից գնալու են, ստեղ են էլի, կգան, կգնան, թոր ունես, փարքասու, ես կամ, արամը կա, տանը ազափաղջիկ ունես, ինչ է եղել, ես իմ ում բերես, երեխեքի հետ չարմարվի, յոլա չգնա, երեխեքին նեղացնի։ Մայրիկ ջան, ես ուղղակի քեզ հարցրեցի, որպեսզի քո կարծիքը իմանամ։ Էդ էլ ասեմ, Հայկ ջան, վարդի պես սպասեփող չի եղել, ու հետո իմացի, վարդը ինձանից է սովորել թեփելը։ Հա։ Լավ է։ Մայրիկ ջան, թույլ կտաս գնամ մի քիչ քայլեմ։ Գնամ։ Կարողա ճիշտ չխոսեցի, կարողա ավելորդ բան ասեցի, նեղացրի Հայկին։ Քեզ մի բան եմ հարցնելու, բայց ճիշտն ես ասելու, չխափես։ Գանմա երկու ծերս էսպես պայել եմ, որ չսես ողատ կոճակ ես պայ, հարցրը։ Արա, Հայկի մոտ, կողքին, ինչ որ մեկը կա։ Արքրոջս մի 2 ժամով վերտենամ էլի։ Չէ, գրետ չեմ կարա։ Օրենքով դու 4 շաբաթ ոչ մեկի իրավունք չունես տենալ։ Կարող ջերեմ եկի, այ ախպեր։ Ունե հորս վերտենամ մի հատ։ Այդ մարդը ինֆարկտ է ստանալու։ Խաբար չի ուր եմ ինչ եմ անում։ Երազում էի մեր ապագայի, մեր տան, մեր երեխեքի, մեր ամեն ինչի մասին, այդ ամեն ինչը վառ ու գունավոր էի տեսնում։ Երազում էի, չէ, բայց հետո բախվեցի իրականությանը ու երազակները փլվեցին։ Դու կարակել գիտես, Ջո։ Հե, ոչինչ կսովորես։ Պարքևին դու ես խփելու ու գլխից։ Տանում ինձ ճամփաներ ուրեք տանում այսքան հեռու ճանապարհ անավար